Ադրբեջանի վերջին ռազմագործողության հետևանքով Արցախի տարբեր շրջաններից տարհանված հազարավոր մեր հայրենակիցներ շարունակում են մնալ Ստեփանակերտի օդանավակայանի հարակից տարածքում, հիմնականում տարեցներ, կանայք ու երեխաներ են։ Արդեն 5-րդ օրն է, ոմանք բաց երկնքի տակ են գիշերում, ոմանք մեքենաներում, որոշներն էլ վրաններ են տեղադրել։ Սնունդը, վառելափայտը, խմելու ջուրն այստեղ հայթայթում են ով ինչպես կարողանում է։ Հաթերքի բնակիչ 78-ամյա Վալերի Հայրապետյանը մի կերպ է շարժում, հիվանդ են ոտքերը, ոչ նստել է կարողանում, ոչ քայլել։ Ասում է հազիվ է դուրս եկել հայրենի գյուղից, հապճեպ։ Արաոտնար շարժողը հայաթափումա, թուրքը մտնումա։ Այ ամը մարդ ու ինչ կարացա արա։ Հենց կա դաժե տղորա եկալ։ Առանց ոչ մի հանդերձանքի, մի փողնորդի։ Հենց կա կարացա, որ ինչ պեմպիր երկու հատ դրի հետ։ Էտ այլ շեվ։ Մարդ կա հաշկա, մը կարոն ստի մի մարդ օշան տարավա։ Սովածնե, բայց աշկերի պես հա թամի կտոր հաստույ։ Արեցի հարաբարակում սիստեմի։ Արկերի տարապից մազապուրց խաղաղ բնակիչներն իրենց փոքրի շատ է անվտանգ են համարում ռուս խաղաղապահների կողքին։ Այդ է պատճառը, որ չեն ուզում լքել օդանավակայանի տարածքը։ Դիվարստու բանդիչնան էլի խոխի կամզն է թորնիկնից նետան վախից կպտիվում ան տեղտեղում ան քշերը կարմ չուն քոնին ռուսերը մոստերը մորից դա հա ռուսները ավասալուն ստեղ ապահով գնի տրահիտի մին էս մաշիները մնքնում 12 շունչով Օդանավակայանի շուրջ են հավաքվել ոչ միայն հեռավոր գյուղերից տարահանված բնակիչները, այլև հարևան բնակավայրերից։ Ադրբեջանական զինուժը գրեթե ամենտեղ է։ Սկզբից իջանք նկուղներ, հետո ռուս խաղապահները եկան, ասացին, որ այստեղ ավելի ապահով է, եկանք ստեղ երեխաներով ու միջև հիմա այստեղ ենք, ու մտադրություն էլ չունենք այստեղից գնալու, քանի որ մենք ոչ միտեղ մեզ ապահով չենք զգում, դե լուրեր են շրջանառվում, որ արդեն ասում են թուրքի հետ ինտեգրացված ենք, չգիտեմ ինչ, իսկ արցախցին թուրքի հետ գիտեք, որ չենք կարող ապրենք, իրար հականիշ ենք մենք։ Այլևս հավատ, վստահություն չկա նաև ռուս խաղաղապահների հանդեպ, խոստովանում է Վալերի Պապը, ասում է Պուտինին պաշտում էր դեռ մի քանի օր առաջ, սակայն ստեղծված իրավիճակը հիասթափեցրել է նրան, այսքանից հետո հարազատ օջախ վերադառնալու մասին խոսելն ավելորդ են համարում։ Ո՞վ կարանջատա։ Ո՞վ կարանջվեցին բաննա, չնամ ընդեմնի մարդկանց մի լիտր բենզին է փախան եկած է գնեն բայն չեմ դե ոտամ իրի միջապնից ջայլեն ոխ դորեն դե հիմա մուխ կնական չենք ստեղ մեռնենք եթե մեզ օկնում են սահմանը ընցցնում են ինչ որ պատերկա կա ինձ փեսա ունեմ տղեր կունեմ բար ուրեն պես չթողում մեր կմակեն փրետանի կարվել որտեղ դյուրմա կա սարկված դե հենց է բաթարդակ ասում են պիտի սաղ են փրենք տանիք Իմ տղաս էլ պիտի իզնի հետ կա, իմ փեսաս, իմ թորոս, իմ հարտնս։ Նոր քնանք ինչ որ մտեր։ Տեղահանված մեր հայրենակիցներն Արցախում այլևս ապագա չեն տեսնում։ Միակ պահանջը օր առաջ միջանցք տրամադրելն է հայրենիքից դուրս գալու համար։ Ասում են գնա ձեր տուն, բա ո՞նց գնանք մեր տուն։ Եթե թուրքը ընդեղ 100 մետր ներքևում է, բանակ չունենք, ոստիկանություն չունենք, սաղետը քանդված ամեր կարուսները, ասում են գնացեք, ո՞նց գնանք, հեշտ ասել գնացեք, իրանք երբ որ պահը գա գնալու են սաղ, այդ մենք ենք մնալու ստեղ, ոնց որ հիմա ստեղ կանք, հետ դառնալը բացառվում է, այն դեպքում եթե այս վիճակում ենք, թուրքի հետ ենք, մունք թուրքի հետ անելիք չունենք, եթե ինտեգրացիա բացառվում է հետ դառնալը, արդեն մենք կորոշենք մեր ընտանիքներով որտեղ կգնանք։ Ռազմական գործողությունների դադարից օրեր անց տասնյակ հազարավոր արցախցիներ մնում են իրենց բնակավայրերից դուրս։ Անկան վերադառնալու առաջարկ լինելու դեպքում մտավախությունները շատ են։ Ադրբեջանի խոստումներին չեն հավատում ռուս խաղաղապահների երաշխավորությանը եւս։